Քաշաթաղից այսօր տեղահանվածած մոտ 13000 բնակչություն, 3000 ընտանիք մոտավորապես։ Կարող ասա խալվեմ 100 ընտանիք էս ընկում ենք։ Որոնց մեծ մասը բնակվում է Հայաստանի Հանրապետությունում։ Ինչ աջակցություն է տրվում երկու պետությունների կողմից՝ Արցախ Հանրապետությունից և Հայաստանի Հանրապետությունից տրամադրվել է տեղահանման գույքի փոխատուցում, չեմ կարող ասեմ, 300000 դրամ և 68000 դրամ, որոնց ծրագրերում կան սխալներ, բնակության մոտավորապես 20%-ը մոտավորապես չի կարում օգտվել այդ ծրագրերից և արդեն 4 ամիսա մարդիկ ապրելու հնարավորություն չունեն, բայց մեր խնդիրն է, ես ասեմ, էլ կասեմ, բայց մեր խնդիրը ոչ թե մենք դառնանք նպաստառու, դառնանք գումար ստացող պետությունից, մեր խնդիրն է, մեր գույքը փոխհատուցում, մենք կգնենք մեր բնակարանները, կդառնանք գյուղացիներ, կդառնանք մշահառուներ։ Այսինքն գումարով մեր աչքերը չփակեն։ Մեզի մեր գույքը։ Մեր տունը, մեր տունը, մեր գույքը ցավը տանը։ Իմ երեջ է պատերազմի աշխատում։ 93 տարի տուն ունի, վարձով եք նստում 18 կողքի չա։ Իսկ ինչ վերաբերում է բնակվարձերին, բնակվարձերը Հայաստանի Հանրապետությունում տատանվում է 100000-ից 150000-ի սահմաններում, որը մենք ի վիճակի չենք վճարելու։ Բացի բնակվարձերից կան նաև կոմունալ վարձավճարներ, կա գումարներ, որոնք նույնպես մենք ի վիճակի չենք վճարելու։ Ձեզ հետ փորձել են կապ հաստատել, որպեսզի ակցիա չիրականացնեք, կխնդրեմ։ Ճիշտ ասած, նման տեղեկությունը դասուտա մեզ չեն կապել, որ մենք ակցիա չիրականացնենք։ Մենք ենք կապվել իրանց հետ, որպեսզի մենք ակցիայով չդիմենք, այլ դիմենք իրանց գրագետ ճանապարհով, գրագրության ճանապարհով, արդյունքի չենք հասել։ Դրա համար այսօր կազմակերպված է այս ակցիան։ Արցախի կառավարության հետ որևէ կապ ունեցել եք ձեր խնդրի ուսումնասիրման հարցում։ Մենք ինչ ներկայացնում ենք Հայաստանի Հանրապետության կառավարությանը, նույնը ներկայացնում ենք Արցախի կառավարությանը, բայց մենք չենք անջատում Արցախն ու Հայաստանը իրարից։ Կառավարությունները տարբեր են նստում։ Կառավարությունները տարբեր են, բայց մեր կարծիքով ֆինանսավորման աղբյուրները նույնն է։ Չեք դիմել Արցախի։ Դիմել ենք, ես ասեցի, դիմել ենք։ Պատասխանը որ ունենայինք, ստեղ չէինք լինի։ Չեք ստացել պատասխան։ Չունենք պատասխան։ Այսքանը ժողովուրդ ջան։